Սիրելի գործընկերներ, քանի պարոն Աբրամյանը մոտենում է ամբիոնին, առաջարկում եմ ողջունել Երևանի Ջոն Կիրակոսյանի անվան համար 20 հիմնական դպրոցի աշակերտներին և ուսուցիչներին։ Համեցեք, պարոն Աբրամյան։ Հարգելի հայրենակիցներ, Ադրբեջանը չի ստորագրում Հայաստանի հետ բանակցված փաստաթուղթը, որովհետև հայաստանյան իշխող ուժի պարտուղական քաղաքականության հետևանքով վերջինիս քաղաքական ախորժակը զգալիորեն բացվել է։ Ներկայումս Ադրբեջանը վերախմբագրում է Հայաստանին իջեցվող պահանջների հերթական խմբաքանակը, իսկ իր գործողությունների լրջությունն ի ցույց դնելու նպատակով նաև լարվածություն հրահրում առաջնագծում։ Ադրբեջանը սահմանագծին լարվածություն հաղորդելով հետևյալ խնդիրներն է լուծում։ Առաջին, սպառնում է, որ Հայաստանի կողմից իր նոր նախապայմանների չկատարումը առաջնագծում կմեծացնի լարվածությունը՝ իր հետ բերելով սադրանքի ու ագրեսիայի տարբեր դրսևորումներ։ Երկրորդ, սահմանամերձ բնակավայրերի նկատմամբ ահաբեկչական գործիքակազմ կիրառելով փորձում է ազդեցություն ապահովել հայ հասարակության վրա։ Երրորդ, 44-օրյա պատերազմի, Հայաստանի դեմ իրականացված ագրեսիաների և օկուպացման քաղաքականության հետևանքները չմարսած, Ադրբեջանը փորձում է հոգեբանական գրոհներ իրականացնել ՀՀ զինված ուժերի վրա։ Իրավիճակն առավել անկանխատեսելի և անորոշ դարձել, նկատի ունենալով այն հանգամանքը, որ նախ Հայաստանի իշխանությունը հրաժարվում է հրապարակայնությունը ապահովել նույնիսկ բանակցված ու ստորագրման ենթակա փաստաթղթի հարցում, ահագնացնելով հանրության այն սպասումները, որ Հայաստանի համար հերթական կապիտուլյացիան է նախապատրաստվում։ Երկրորդ, Հայաստանի իշխանությունը թաքցնում է առաջնագծում առկա օբյեկտիվ իրադրությունը և հանրությանը որևէ էական տեղեկություն չի փոխանցում կուլիսներում ընթացող շփումների մասին։ Իշխանության մտահոգությունները իհարկե հասկանալի են։ Բարդ և վտանգավոր է հանրությանն ասել այն իրականությունը, որը տարիներ շարունակ նենգափոխվել և լրիվ այլ նրբերանգներով է ներկայացրել։ Իշխանությունը խոստացել է բանակցել խաղաղության, իսկ իրականում ժամանակ է շահել՝ ապահովելու Ադրբեջանի պարտադրված պահանջները, որոնք գնալով առավել խոցելի են դարձրել Հայաստանը և Հայաստանի քաղաքացուն։ Թուրք-ադրբեջանական բարեհաճության աղերսումն այս ընթացքում իշխանության համար ունեցել է մեկ նպատակ՝ սեփական անվտանգության և իշխանության երկարաձգման երաշխիքների ապահովում, որի դիմաց զիջվել է և ՀՀ ինքնիշխանությունը, և տարածքային ամբողջականությունը, և ոտքի կանգնելու հնարավորությունը։ Սա է իշխանության հռչակած խաղաղության միֆը և նրա նկարած քարոզչական փուչիկը, որը ասեղի մեկ շարժումով առոչինչ է դառնում։ Զարուհի Բաթոյան։